որպես գիտություն։ Խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում 2021 թվականին ՀՀ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից իրականացված աշխատանքների ընթացքն ու արդյունքները։ Սկսեմ ժողովրդագրության ծրագրերից, ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղված գործընթացից նշեմ, որ ոլորտում առկա մարտահրավերներն ու դրանց կարգավորման ուղղված ծրագրերը կառավարության մշտական ուշադրության կենտրոնում են, և 2021 թվականի այս ուրեմն ծրագրերից բացի ցանկանում եմ նշել, որ նախարարությունը արդեն մեկնարկել է ժողովրդագրության ռազմավարության մշակումը, և կարծում առաջիկա ամիսներ մենք նաև կունենանք ռազմավարությունից բխող նաև գործողությունների շրջանակը։ Ուրեմն 2021 թվականի ընթացքում բարեփոխվել և շարունակվել են երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագրերը, որոնց շրջանակում 2021 թվականին միայն աջակցություն է ստացել 1949 շահառու շուրջ 1.3 միլիարդ դրամի չափով, և բազմիցս հայտարարվել է նաև մեկ այլ ծրագրի մասին, և այս տարվա հունվարի 1-ից ուժի մեջ է մտել երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում աջակցություն, դրամական աջակցություն տրամադրելը, որն ըստ էության լրացուցիչ երաշխիքները տրամադրում, և 2022 թվականի հունվարի 1-ից հետո ծնված կարգադրվող երրորդ և հաջորդ երեխաների դեպքում տրամադրվում է ամսական 50,000 դրամ 6 տարի ժամկետով, մինչև երեխայի 6 տարեկանը ռանալը։ Նաև 2022 թվականի պետական բյուջեով նախատեսված գումարների շրջանակում կառավարության 2021 թվականի ընդունված որոշումների համաձայն այս տարվա հունվարի 1-ից նորոշակի բարձրացումներ են նաև տեղի ունեցել շուրջ 121,767 շահառուների շրջանում, նվազագույն կեսաթոշակի չափի մասով, պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայողի հաշմանդամության զինվորական կեսաթոշակի չափը, պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի մահացած զոհված զինծառայողի ընտանիքի անդամի կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կեսաթոշակի չափը, ծերության հաշմանդամության կերակրող կորցնելու նպաստի չափը, հաշմանդամ երեխաների նպաստի չափը, մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափում որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել։ 2021 թվականին սոցպատետի հատկացման կարգում կատարել են ևս մի շարք փոփոխություններ, ընդլայնվել են տրամադրող ծառայությունների շրջանակը, ըստ այդմ սոցպատետի ծախսման ուղղությունները լրացվել են նոր ծառայություններով, և այդ ուրեմն նոր ծառայություններով հնարավորություն է տրվում առողջապահական պատետի մեջ չներառված լրացուցիչ ծառայություններից օգտվելու վճարի մարում, օրինակ ստոմատոլոգիական ծառայություններ, թերապևտիկ և վիրաբուժական, պետական սուբսիդավորմամբ ուսանողական վարկի մարում, նախադպրոցական կրթական ծրագրերի իրականացնող ուսումնական հաստատությունների վճարների մարում, գույքի ձեռքբերման կամ կառուցապատման նպատակով տրամադրված բոլոր հիպոթեքային վարկերի ամսական վճարների մարում։ Վերանայվել է սոցպատետի շահառուների ընտանիքի անմիջական անդամների շրջանակը, գործող կարգավորների համաձայն սոցպատետի շահառուների ընտանիքի անմիջական անդամներ են համարվում շահառուի ամուսինը մինչև 27 տարեկան զավակը, որոշմամբ հանվել է զավակը մինչև 27 տարեկան լինելու սահմանափակումը, ինչպես նաև շահառուի շրջանակի մեջ ներառվել է շահառուի ծնողը, որդեգրողը, որդեգրվածը, խնամակալության կամ հոգաբարձության տակ գտնվող անձը, տատը, պապը, թոռը, համատեղ բնակվող եղբայրը և քույրը։ 2021-ին իրականացրել ենք նաև այլ ծրագիր բարեփոխում, համաձայն որի ստեղծվել է միասնական սոցիալական ծառայությունը, որն իր մեջ ըստ էության ամփոփում է 4 ծառայություններ՝ բժշկասոցիալական փորձառություն, սոցիալական ապահովություն, սոցիալական աջակցություն և աշխատանք և զբաղվածություն, և Հայաստանի Հանրապետության այսպես 49 տարածքներում գործում է միասնական սոցիալական ծառայության մեկ պատվանի սկզբունքից քաղաքացիներին ավելի ուրեմն արդյունավետ սոցիալական ծառայություններ են տրամադրվում, և աշխատանքները շարունակվում են միասնական սոցիալական ծառայությունը կայացնելու և դրանք դարձնելու նաև համայնքներում այսպես կենդանի օրգանիզմի նման գործող կառույցներ։ Ենթահորեստրական իրական ակտերով կարգավորվել է նաև ՄՍՑ-ի կողմից տնային արդյունքներ կատարելու գործընթացը, 2020 թվականի ընթացքում կատարվել է շուրջ 33,000 տնային արդյունքություն, և դա իր ազդեցությունն է ունեցել նաև ընտանեկան նպաստերի հասցեականության բարձրացման հարցում,
Եթե 2015 թվականի ընտանեկան նպաստներ են ստացել 86197 ընտանիք, 2020 թվականին 86927, ապա 2021 թվականի թիվը 82328 ընտանիքներ են։ Մեկ այլ ոլորտի մասին խոսելիս նշեմ, քանի որ նախ մեր նախարարությունը նաև այսպես գենդերային քաղաքականությունը առաջ տանող գերատեսչությունն է, 2021 թվականին ապահովել է պետական բյուջեի համաֆինանսավորմամբ բոլոր մարզերում և Երևանում գործող ընտանեկան բռնության ենթարկված անձանց աջակցության կենտրոնների և ապաստանների գործունեության շարունակականությունը, ընտանեկան բռնության ենթարկված անձանց աջակցության կենտրոնների է դիմել և օգտություն ստացել 1516 շարու, իսկ ապաստանների ծառայությունից օգտվել է շուրջ 160 շարու։ Այս աջակցության կենտրոններն ընտանեկան բռնության ենթարկվածների բացի օրենսդրությամբ նախատեսված սոցիալ-հոգեբանական և իրավաբանական աջակցության տրամադրումից ուղղորդելով աջակցել են նաև հմտությունների ձեռքբերման, կարողությունների զարգացմանը, կայուն աշխատանք գտնելու գործում, կայուն աշխատանքով ապահովել է 88 կին։ Երեխայի խնամքի և պաշտպանության ոլորտում 2021 թվականին իրականացող շուրջօրյա խնամքի հաստատություններից ընտանիք է վերադարձել 10 երեխա, ժամանակավոր խնամք իրականացող կենտրոններից կենսաբանական ընտանիքներ վերամիավորվել է 48 երեխա, հատուկ ուշադրություն է դարձվել երեխաների այլընտրանքային խնամքի ձևերի զարգացմանը, 21 թվականի 61 խնամատար ընտանիքում խնամք է ստացել 88 երեխա, որոնցից 9 հաշմանդամություն ունեցող երեխաներ են, որոնք խնամք են ստանում մասնակիտացված խնամատար ընտանիքներում։ Եվ 2021 թվականի ընթացքում եղել է 22 որդեգրում, որոնցից 17-ը ներպետական, ուրեմն 5-ը արտերկիր։ Դրամաշնորային մրցույթների արդյունքում պետության կողմից հասարակական կազմակերպություններին պատվիրակման շրջանակում Հանրապետության 22 խոշոր համայնքներում շուրջ 3100 երեխաներ տրամադրվել է ցերեկային խնամքի ծառայություններ, որում հաշմանդամություն ունեցող երեխաների մասնաբաժինը կազմել է միջինում 21%։ Երեխաների շուրջօրյա խնամք և պաշտպանություն իրականացնող հաստատություններում մասնագիտական կողմնորոշման համակարգի ներդրման նպատակով նախարարության մասնագիտական կողմնորոշման և կարողությունների զարգացման կենտրոնը իրականացրել է երեխաների շուրջօրյա խնամք և պաշտպանություն իրականացնող հաստատությունների մասնագետների վերապատրաստման, մեթոդաբանությամբ ապահովման և մասնագիտական ու մեթոդական աջակցության և խորհրդատվության աշխատանքները, ինչպես նաև բազմիցս խոսվել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին, 2021 թվականին ընդունվել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին և անձի ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքները, և համաձայն այդ ընդունված օրենքների վերափոխվում է հաշմանդամության գնահատման համակարգ և 2021 թվականի փետրվարի 1-ին Հայաստանում հաշմանդամության գնահատման նպատակով բժշկասոցիալական փորձակնությունը փոխարինի ուրեմն անձի ֆունկցիոնալության գնահատումը, որը ըստ էության հնարավորություն կձեռնի իրականացնելու անձի կարիքների բազմակողմանի գնահատում և ըստ կարիքների արդեն կհատկացվեն անհատական ծառայություններ։ Շարունակվել են նաև սոցիալապես անապահով ընտանիքների սպառած բնական գազի և էլեկտրական էներգիայի դիմաց նվազակագներով ճարելու գործընթացը։ Այս կապակցությամբ յուրաքանչյուր ամիս Գազպրոմ Արմենիա ՓԲ-ին են տրամադրվում շուրջ 68,000 և հեցին շուրջ 95,000 անապահով ընտանիքների տվյալներ, սպառած խմելու ջրի համար նվազակագնով վճարելու համար անապահով ընտանիքների տվյալները Վիոլա Ջուր ՓԲ-ին տրամադրվեն սկսած 2022 թվականի հուլիսից, իսկ 22 թվականի հունվարի 1-ից սահմանված նվազակագների տարբերության արդյունքում հաշվարկված գումարը կդիտարկվի որպես ընտանիքի կատարած կանխավճար։ Այս արտոնությունից օգտվող անապահով ընտանիքների թիվը կանխատեսվում է կլինի շուրջ 70,000-ի շրջանում։ Այսքան